Շնորհակալություն, պարոն Պապիկյան։ Ընդունենք այսպիսի իրավիճակ, հայրենյաց պաշտպան ծրագրով, պաշտպան հայրենյաց ծրագրով ավարտում է եւ քննությունները հանձնում է գերազանց եւ անցնում է ծառայության։ Այս դեպքում շարքային զինծառայող գերազանց հանձնած մաքսիմում ինչ ակնկալիք կարող է ունենալ կոնկրետ աշխատավարձի։ Ես հիմա ձեզ հստակ թվեր չեմ կարող նշել, ինչու, որովհետև կախված մասնագիտությունից ու այն զորամասը, որտեղ նա ծառայության կանցնի, դրանից կախված է նաև աշխատավարձի չափ, այսինքն այն հավելումները, որոնք կապված են մասնագիտությունների հետ, դրանից ելնելով է ձևավորում նրա աշխատավարձի չափը, բայց կարող եմ ասել, որ իր բազային աշխատավարձին կարող է ավելանալ բավականին մեծ, այո, այդքան կավելանա։